Բարև, ճակերտներում այսօր երգչուհի Սյուզան Մարգարյանն է։ Սյուզան Մարգարյան ծնվել է Երևանում, երգել է Հայաստանի երգչախմբային ընկերության մանկական երգչախմբում 1977 թվականից սերպանտին վոկալ գործիքային նվագախմբում, 1979 թվականին ավարտել է Հայաստանի էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջի վոկալի բաժինը, 1980 թվականից երգել է Կոնստանտին Օրբելյանի ղեկավարած Հայաստանի պետական էստրադային նվագախմբում, 1981 թվականին դարձել է Յունոստ Բալտիկի միջազգային երգի փառատոնի դափնեկիր, 1984 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը, 1990 թվականից երգել է Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբում, թողարկել է Սիրո Մեղեդի, Հանդիպում, Օրոր, Նոր տարի ձայնասկավառակները, 2004 թվականին Հայաստանի ազգային երաժշտական մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է հատուկ մրցանակի, ձայնագրել է հայ կոմպոզիտորների մի շարք երգեր, ունի երկու տասնյակից ավելի տեսահոլովակներ, հյուրախաղերով հանդես է եկել աշխարհի բազմաթիվ երկրներում, արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման։ Ինչպես սկսվեց տարին։ Տարին սկսվեց երուզերով, ինչպես միշտ, ինչպես ամեն տարի։ Ես քանի որ սիրում եմ այդ նոր տարին, սիրում եմ Սուրբ Ծնունդը, պատրաստվել այդ ամենին, շատ փորձում եմ գեղեցիկ պատրաստվել, փորձեցի այս տարի էլ ամեն ինչ անել, չնայած որ պետք է ասեմ, երկու օր առաջ էի վերադարձել ամսի 30-ին Միացյալ Նահանգներից, վերադարձել եւ հասցրեցի ամեն ինչ անել, փառք Աստծո, հյուրեր ընդունեցի, մենք հյուր գնացինք, ամեն ինչ շատ ուրախացավ, շատ լավ։ Այդ աղմուկը, երուզերը, հա, դուք սիրում եք, հա։ Ես սիրում եմ, այո, ես ուզում եմ ստեղծում։ Այո, ուզում եմ պահպանենք բոլորս, մի քիչ նոր տարին նահանջում է, մի քիչ կարծես թե սարել է, շատ չենք գնում, գալիս, առաջվա պես այդ երուզերը չկա, բայց դրա մեջ շատ տաքուկ բան կա, շատ լավ կլիներ, եթե կարողանայինք պահպանել։ Իսկ նորություն այս անգամվա գալ գնալու մեջ ինչ-որ նենց առանձնահատուկ մի բան է, հա։ Պիտի ասեմ, որ իմ երկրորդ թորնիկի առաջին նոր տարին էր, դրանից լավ երուզեր։ Կենտրոնում ինքն էր, տոնածառը ինքն էր։ Իրենք են, երկուսն էլ, այո։ Կա մի գիրք, որը դուք խորհուրդ կտաք, որ յուրաքանչյուր հայ մարդ կարդա։ Ես կասեի գրքեր։ Գրքեր։ Եվ չգիտեմ, եւ միգուցե ոչ միայն հայ մարդ, այլ ընդհանրապես համաշխարհային գրականության մեջ կան ստեղծագործություններ, որ կարծում եմ, այո, պարտադիր են։ Չնայած պիտի մի կարևոր հանգամանք կա, կարծում եմ, որ պիտի յուրաքանչյուր գիրք կարդալ ճիշտ ժամանակին։ Հիշում եմ, երբ 16-17 տարեկան էի և ինչ-որ մոդայի պես գրքեր էին անցնում, Կամել Ազարտիկին, Մանուն Լեսկո, փոխանցում էինք մեկս մեկի, ինչ-որտեղ, այո, կարդում էինք, և ես այդ տարիքում, պիտի ասեմ, հանդգնեցի, կարդալ Վարպետը և Մոպասան կարդում էինք, չէ, Վարպետը և Մարգարիտան, որը Բուլգակովի, պիտի ասեմ, որ այդ տարիքում այն ինձ շատ տարօրինակ թված և միգուցե հենց չհասկացա։ Եվ անգամ հիշում եմ, երբ հարցնում էին, ես ամաչում էի ասել, որ կարդացել եմ, որովհետև մեկնաբանել չէի կարողանա։ Հետո իհարկե հասուն տարիքում անդրադարձա, նորից կարդացի և նույնիսկ կարդացի շատ մանրամասնորեն վերլուծություններ, կերպարները, ինչպես է Բուլգակովը ընտրել, որտեղից է օգտվել, որտեղից է վերցրել, և շատ ավելի ինձ համար այդ գիրքը բացահայտվեց, կարծում եմ կան գրքեր, որոնք, իսկ ընդհանրապես իմ թուլությունը մի քանի գրքեր են, որոնք մշտապես ես ունենում եմ, իդեպ ասեմ, բոլոր այն գրքերի զուգահեռ, որոնք կարդում եմ, ես նաև դրանց հետ կարդում եմ դետեկտիվներ, Էդգար Պո կլինի, Ագատա Քրիստի կլինի, դրանք մի տեսակ անալիտիկ մտածելակերպ են, չէ՞, զարգացնում, շատ հաճելի են կարդացվում, իսկ այն թուլություն, որ ասում եմ գրքերն են, դա դիցաբանությունն է, և աֆորիզմներ եմ շատ սիրում, բացատրական բառարաններ, դրանք ինձ մոտ կողքս հենց մշտական դրված են, հաճախ եմ ընթերցում։ Իսկ կարող եք ձևակերպել հայի բնութագիրը, ինչպիսին է։
Գիտեք ինչ, ստեղծարար ազգ, տաղանդավոր, շատ աշխատասեր, իսկապես ստեղծող, հայը առաջին վարկյանին ուզում է հենց դա ասել, ստեղծարար ազգ ենք, միևնույն ժամանակ ունենք շատ ծայրահեղ տեսակներ, որը ցանկալի կլիներ, կամ քիչ լիներ, կամ իսպար վերանար, շատ լավ կլիներ, որովհետև մենք շատ արժանիքներ ունենք, և շատ լավ կլինի, որ մեր միջից վերանա նախանձը, չարությունը, այսօր մի քիչ շատ ենք խոսում այդ մասին, բայց երևի կյանքն է թելադրում, հենց այնպես չի խոսվում, ցավոք սրտի այդպես է, բայց ես շատ վեհ եմ մտածում մեր ազգի մասին, շատ մենք հերոս են կարծում եմ, մեր ազգը հերոսական պատմություն ունի, ես միշտ այդպես եմ ասում, կարծես թե հառնում ենք, միշտ մոխրից հառնող ազգ ենք համարվում, և միշտ կանք ու պիտի լինենք։ Իսկ որ ֆիլմն եք շատ սիրում, մի քանի անգամ կարող եք դիտել, ֆիլմեր, ասեմ, որ մեր ընտանիքում շատ լավ ավանդույթ կա ֆիլմեր դիտելու, մենք շատ ենք դիտում, և կան հայկական շատ լավ ֆիլմեր, ինձ համար շատ սիրելի, կան ռուսական շատ հին ֆիլմերից հատկապես շատ եմ սիրում, ամերիկյան ֆիլմեր էլ կան, որքանով որ հիմա պիտի ասեմ, այնքան էլ ամերիկյան ֆիլմերի սյուժեն ինձ վերջին տարիների չի գոհացում, չգիտեմ, միգուցե իմ կարծիքն եմ ասում, սա շատ սուբյեկտիվ, բայց կարծես թե դատարկվել է սյուժեն ամերիկյան ֆիլմերի, ես շատ մեծ սիրահար եմ ֆրանսիական կինոյի, այս վերջերս մի ֆիլմ էլի նորից դիտեցի, մեկ գումարած մեկը, բայց պիտի ասեմ, որ ամերիկյան հին ֆիլմերից էլ այս վերջերս մեկը նորից նայեցինք, վաղուց էինք տեսել, Clint Eastwood-ի և Meryl Streep-ի, եթե չեմ սխալում, Մեդիսոն շրջանի կամուրջները, շատ լավ ֆիլմ էր, շատ, միշտ ազդեցություն է թողնում, ուզում ես մի քանի անգամ նայեր, շատ մարդկային, շատ օրգանիկ, բայց շատ այդ պարզության մեջ շատ հասանելի, այդ շատ հոգուն դիպչող նյուանսներ կան։ Դուք ֆիլմերում չեք նկարվել, չէ՞։ Չէ, եղել են առաջարկներ, բայց չէ։ Առաջարկներ եղել են, բայց չեք նկարվել։ Եվ թատրոնում, եւ կինոյում չեմ նկարվել։ Ինչու եք խուսափում։ Չգիտեմ, այդ ժամանակ միգուցե այն տարիքներ, որ ես շատ երուն երաշտական կյանքով էի ապրում, եւ կարծես թե չէի ուզում ուրիշ կողմ շեղվել, շատ էր զբաղվածությունս, շատ, թե ուղևորություններ էին, թե համերգներ, անընդհատ նոր ձայնագրություններ, չգիտեմ, այդպես ստացվեց, միգուցե բաց թողում համարենք։ Մեդիսոնի կամուրջները։ Եղել եք Արևմտյան Հայաստանում։ Չէ, ցավոք չեմ եղել, շատ ուզում եմ լինել, ընդամենը մեկ անգամ առիթ եղավ մեծ խմբով ընկերներով մեկնելու, այն էլ ես չկարողացա, այդպիսի ժամանակ եղավ, որ չստացվեց մեկնելս, բայց գնալու եմ։ Ուզում եք, որ դա պետք է։ Կարծում եմ, այո, ինչու ոչ, ես կգնամ հաստատ։ Կա աշխարհում մի քաղաք, որտեղ ցանկանում եք լինել։ Լինել, գիտեք, շատ եմ շրջագայել, շատ էի ցանկանում լինել Փարիզում, և վերջերս բախտ ունեցա, այնպես ստացվեց, որ երկու ամիս Փարիզում մնացի, և բավականին կարողացա շրջել, ամեն ինչ գրեթե, բաց չեմ թողել, կարծում եմ ոչինչ, երկար ժամանակ ունեցա և կարողացա լավ շրջել, թե թանգարաններ այցելեցի, պատկերասրահներ, և մեծ բավականություն ստացա, մեծ։ Դուք ավելի շատ սենց արևմտյան կողմնորոշում ունեք, հա, ոչ արևելք, ասենք, Չինաստան, Հնդկաստան, Սինգապուր։ Մի անկեղծ բան ասեմ, չէ, Սինգապուր ինչու ոչ,
Ուրեմն ես եղել եմ Հնդկաստանում, բայց չգիտեմ, մենք միգուցե մեր ուղևորություններ այդպեսի դաժան, մենք Հայաստանի պետական էստրադային նվագախմբով մեկնեցինք, այն ժամանակ ոչ թե մենք մեկնեցինք Հայաստանի ներկայացուցիչ որպես, այլ սովետական միության, այո, եւ դա այն տարիներն էին սովետահնդկական հարաբերությունների մշակութային կապեր, այո, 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 եւ այդ տարին այդ ժամանակ մեկնեցինք ու պիտի ասեմ, որ այնքան ծանր տպավորությունով վերադարձա, ասեցի, «Վայ Երևան ջան»։ Չէ, շատ տպավորությունը մի քիչ, միգուցե մեր ուղևորությունը այնպիսին էր, ու իսկապես այդպիսին էր, որ մենք շատ խուլ քաղաքներով էինք անցնում եւ չքավորությունը աննկարագրելի էր ուղղակի։ Մենք մեզ հետ տարել էինք շատ բաներ, բաժանում էինք այդ երեխաներին կոնֆետներ, հագուստեղ են նույնիսկ, բայց միևնույն է, ես շատ ծանր տպավորությունով եկա, այն էլ կարծում եմ նաև դեր խաղաց այն, որ ես այդ երեխաներին չէի կարողանում տեսնել, իմ դուստրը այդ ժամանակ 10 ամսական էր ու ես թողել էի առաջին անգամ նրան, ու շատ ծանր էի տանում։ Չգիտեմ, ընդհանուր առմամբ շատ քիչ ոգևորող բան մնաց հիշողությանս մեջ, հիմա ավելի հեշտ եմ նայում այդ ամենին, այն ժամանակ տպավորությունս ծանր էր։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Ուհ։ Գիտեք, վերջին տարիներին ես հիանում եմ մեր հայկական գինիներով, շատ եմ սիրում, շատ լավ որակ ունեն, եւ մի խմիչք էլ միգուցե կասեք կզարմանաք, բայց այդ թթի ուղի եմ շատ սիրում եւ Ղարաբաղի հատկապես շատ համեղ է։ Իսկ որ կերակուրից երբեք չեք հրաժարվի։ Շատ սիրում եմ տարբեր երկրների խոհանոցներ փորձել, նույնիսկ Բաղադրատոմսեր ինձ հետ բերում եմ, փորձում եմ պատրաստել, օրինակ ֆրանսիական խոհանոցը շատ եմ սիրում, եւ քանի որ միգուցե այդ կերակուրը միսն է, որքան էլ որ չեմ կարողանում ուղղակի, միգուցե մսակեր եմ, եւ եթե այն լավ է պատրաստված լինում, այդ մսի որակյալ պատրաստված տարբերակները ես կերել եմ Արգենտինայում, Բուենոս Այրեսում, հրաշալի են պատրաստում, պետք է ասել, որ այդ խեղճ կովից ոչինչ չի դնետվում, երեմյան կաշին, այն էլ էլի ուրիշ արդյունաբերության համար, թե չէ ուտելիքի առումով նրանք օգտագործում են ամեն ինչ, նույնիսկ խտացված արյուն են, դա դելիկատես է համարվում, երևի միսն է, դա չհրաժարվի։ Կոչումներին, պարգևներին, շքանշաններին ինչպիսի վերաբերմունք ունեք։ Դե, գիտեք, երևի նորություն չեմ ասի, որ դա ոգևորող է, շատ կարևոր է մարդու կյանքում, երբ գնահատված է լինում, միգուցե ծեծված խոսքեր են, բայց իսկապես դա ես ինքսին փորձից կարող եմ ասել, ես դա մի տեսակ կարևոր ստիմուլ է, արդեն պատասխանատվության զգացումի ուղղակի կրկնապատկում է միգուցե, չգիտեմ, շատ կարևոր է գնահատված լինելը, կարևոր են կոչումները, բայց պետք է, կարծում եմ, դա լինի ճիշտ ժամանակին, իդեպ սխալ մոտեցում է, չգիտեմ, նորից իմ կարծիքն եմ ասում, երբ տարիների ստաժի հիման վրա են տալիս, դա այդքան էլ ճիշտ չեմ համարում, շատ երիտասարդներ ունենք, որոնք շատ սեղմ ժամանակում այնքան ահռելի գործ են անում, մեր երկիրը հրաշալի ներկայացնում եւ ընդհանրապես հրաշալի գործ են անում, բայց կան մեծահասակներ, ովքեր նույն բանը տարիներ անելով, չգիտեմ, ես իմ կարծիքն եմ ասում, պետք է երիտասարդներին, կարծում եմ, ոգևորել, կարևոր բան է, եթե այդ պահին բաց է թողնվում այդ պարգևը, հետո արդեն արժեքը չի ունենում, եթե մի քիչ ավելի մեծ տարիքում են տալիս ու միգուցե ավելի ամենահանդարտ այդ մարդու ստեղծագործական կյանքի շրջանում են տալիս, ինչ որտեղ դրա մեջ երիտասարդներին կարծում եմ պետք է ոգևորել։ Սենց սահուն շարունակություն, մեկ առիթով դուք ասել եք, որ ես ողջունում եմ այսօրվա սերնդի համարձակությունը, որ համարձակության մասին է խոսքը։
Լավ համարձակություն։ Կարծում եմ հասկանում ենք իրար։ Ես մենք հասկանում ենք։ Այո։ Ուրիշները ուզում են պարզել, այդ որ համարձակությունը նկատի ունենք։ Գիտեք, համարձակությունը շատ լավ բան է, եթե այն տեղին է, եթե այն արժեքավոր է, եթե այն բազա ունի իր հետևում, եթե հենց այնպես համարձակություն դատարկ տեղը, դա սուսկալի դա վատ երևույթ է։ Եթե մարդը շնորհալի է լինում եւ խելացի է լինում, ունենում է համարձակությունը այս կյանքը ժամանակը ճիշտ օգտագործելու, դա շատ եմ ողջունում։ Իսկ մեր երիտասարդների մեջ այո, տեսնում եմ, որովհետեւ այսօր մի լավ խոսք աչքա բաց են մեր երիտասարդները, շատերը այսօր ինչպիսի ձգտումներ ունեն, երբ զրուցում ես, ուղղակի հիանում ես, ուղղակի ուզում եմ մեր երկիրը, չգիտեմ, այդ այնքան թևու թիկունք լինի այդ երիտասարդներին, որ երբեք չլքեն հայրենիքը եւ ստեղծագործեն այդ իրենց բոլոր այդ մտահաղացումները, այդ կրեատիվ մտքերը, այդ շատերի հետ եմ շփվում ու լավ գիտեմ, ուզում եմ մեր երկրում օգտագործեն երեխաները եւ համապատասխան վճարվեն։ Ահա, շուտ։ Իսկ ձեր գործունեության ամենադժվար շրջանը դուք հիշում եք։ Դժվար։ Ես հիմա ճիշտ ասած մի քիչ ավելի այլ կերպ եմ մոտենում այդ դժվարությանը։ Կար ժամանակ այո, մի քիչ նվնվում էինք, բոլորս ասում էինք, այսինչ է, շատ համերգներ հանգիստ չունենք, ընտանիքի հետ չենք հասցնում բավական լինել։ Այսօր կարոտով եմ հիշում այդ շրջանը։ Դժվարությունը կանում էր ավելի շատ ինձ համար, հատկապես նրանում, որ ես շատ չէի սիրում ճամփորդել, բայց այնպես է ստացվել, որ այո, միշտ եմ ճամփորդում։ Իսկ չէի սիրում, պարզապես ես տրանսպորտի որևէ տեսակ չեմ սիրում, չեմ կարողանում տանել, բայց սիրում եմ լինել տվյալ երկրում, տեսնել ամեն ինչ։ Միգուցե դա նաև այդ երկարատև ավտոբուսներով ուղևորությունները մեր նվագախմբի հետ, դեռտեղ չհասած համերգներ, այսօր կարոտով ենք հիշում բոլորս։ Այնպես որ թող լինեն դժվարություններ, երիտասարդությունը, կարծում եմ, երիտասարդ տարիքը հենց դրա համար է, որ հաղթահարում ենք այդ դժվարությունները։ Պարզապես չեն գնահատում, դա հետո է հասկանալի լինում։ Մի անկեղծություն էլ, քանի որ պատկերասրահներից դուրս եք եկել, որ նկարչի կտավը դուք կցանկանայիք ունենալ ձեր տանը։ Տանը ունենալ շատերինը։ Մեկինը։ Ուրեմն շատերի համար այդքան չի բավականացնի։ Չի կատակ կար խոսքիս մեջ անշուշտ, ես ոչ թե սեփականատիրոջ զգացումով եմ այդ ասում, այլ ասեմ, որ ես շատ տպավորվող եմ և կտավները ինձ վրա կարող են ահռելի ազդեցություն թողնել, և այդպես էլ եղել է։ Դեռ շատ երիտասարդ էի, առաջին անգամ երբ ծանոթացա իմպրեսիոնիզմի հետ, ծանոթացա, դե այն ժամանակ ինչպես ռեպրոդուկցիաներն էինք նայում, ուրիշ հնարավորություն չունեինք, այն էլ ինչ դժվարությամբ գտնվում էին այդ գրքերը, այսօրվա պես չի։ Երբ առաջին անգամ ծանոթացա Կլոդ Մոնեի ստեղծագործություններին և հատկապես Վատերլոուի Կամուրջը կտավը, դուք չեք կարող պատկերացնել ինձ վրա ինչ ազդեցություն թողեց դա, և ես վրցինը վերցրի ձեռքս, սկսեցի նկարել այդ շրջանում, սկսեցի կարել հագուստներ, և մի ամբողջ շարք հագուստների ես այդ պաստելային երանգներից այնքան էի ոգևորված, հիշում եմ այդ հուզմունքս, հիշում եմ այդ զգացողություններս, ես իդեպ 10 տարեկանից կարում եմ ինքս ինձ համար, սկզնական շրջանում իմ բեմական հագուստներն էլ եմ ինքս կարել, և այդ շրջանում բավականին երիտասարդ էի, ես մի հսկայական շարք ստեղծեցի գեղեցիկ հագուստների այդ երանգների մեջ, չգիտեմ, այդ կտավը ինձ վրա մեծ ազդեցություն թողեց, ու հետո սկսեցի ուսումնասիրել Կլոդ Մոնե, և քիչ առաջ, որ ասացի, Փարիզում եղա իմ երազանքների թանգարանում, Արանժերիում, որտեղ տեսա Կլոդ Մոնեի ջրաշուշանների պատերը, ողողված ամբողջ հսկայական սրահները, ողողված ջրաշուշաններով,
չգիտեմ, երևի կյանքս երկարեց, շատ եմ տպավորվում. Որտեղ են շորերը? Շորերը դա վաղուց էր. Վաճառվել են? Ոչ, ոչ, ինքս ինձ համար եմ ես միշտ կարել, ինչ համար։ Հետո նվիրել եք։ Հետո նվիրել եմ, այո։ Պատկերացնու՞ք ինչ հավաքածու կլիներ։ Եթե պահեի, հիմա հետաքրքիր կլիներ, այո։ Եվ հետո ասեմ, մի դեպ շատ բաներ կրկնվում են մոդայի հետ կապված։ Վերադառնում են, այո, շատ բաներ։ Երբեմն, երբ տեսնում եմ, դու ստրես մի բան է ձեռք բերում, ասում եմ, վայ, սա իմ ժամանակի սկեստ է կամ տաբատ է կամ շատ բաներ։ Մեր ողջ քաղաքակրթական պատմության ընթացքում կա որևէ մեկը, որ ձեզ համար օրինակելի է։ Հետաքրքիր մի դեպք եղավ, երբ էլի պիտի ասեմ, հուլիսի 18-ին, երբ թորնիկը ծնվեց 2014 թվականին, կարդում էի որոշ տեղեկություններ և հանդիպեցի էլի նույն ամսացվին, այսինքն հենց դա էի նայում, տեսա հուլիսի 18-ին ծնվել է նաև Նելսոն Մանդելան։ Եվ չգիտեմ ինչու, որոշ բաներ տեղեկություններ կային, կարդացի ու ավելի խորացա, այո, ինչ-որ, ու շատ ինձ հետաքրքրեց, որպես մարդկային տեսակ, որպես հայրենասեր մարդու, շատ լավ օրինակ, ինքնազոհ և հսկայական բարեփոխումների, չնայած որ ամեն ինչ սկսել էր մեծ տարիքում, գիտեք, հրաշալի անձնավորություն, չգիտեմ, միգուցե ինքը օրինակ է, չնայած ինձ համար կարծում եմ հերոսներն են շատ կարևոր, ես ինձ համար Մայր Թերեզան էլ է հերոսուհի է, ավելի շատերը։ Սենց երևակայական գաղափարը, եթե հնարավորություն լիներ որևէ դարաշրջանում հայտնվել, որը կընտրեիք? Միգուցե 18-րդ դար, միգուցե, չնայած որ ես պիտի ասեմ, որ ողջ էությամբս զարգացած տեխնիկայի կողմ եմ, բայց այդ դեպքում ընտրեք 26-րդ դարը։ Հա, այդ տարբերակներ կա, շատ ավելի լավ կլինի, շատ հետաքրքիր կլինի, էլ ինչ կլինի հենց այդ ժամանակահատվածում, թվում է թե արդեն գիտությունը հասել են գագաթնակետին, որ էլ տեղ չկա, բայց միշտ կա, բայց իհարկե, երբ կենցաղը մարդու թեթևանում է, շատ կարևոր ժամանակ ես շահում դրանից, իսկ ժամանակ ամենաթանկմանն է, կարծում եմ, ես միգուցե, չգիտեմ, ավելի շատ եմ կարևորում հենց այս դարաշրջանի այդ գիտության զարգացումը հենց այդ ուղությամբ, թեկուզ և կենցաղային, թեկուզ և, որ հիշում եմ ինչպիսի դժվարություններով են մարդիկ երեխաներ մեծացրել ու ապրել, լավ, 18-րդ դար չարժեք են, հա, եկեք մնանք, մարդկության ամենամեծ գյուտը որն եք համարում? Ամենամեծ ընդհանրապես ես համար ուղակի միգուցե հեռուստացույցը, հեռուստացույց, չնայած որ որևէ փոքր գյուտի մեջ էլ շատ կարևորություն կա, ընդհանրապես գյուտարարները շարժիչն են, իսկապես շարժիչն են, մատորն են այս կյանքի, երբեմն մի չնչին մի փոքրիկ բան ես նկատում, ասում ես լավ, ինչպես այս մարդու ուղեղ աշխատել սա ստեղծելու համար, ուսամտել ա մեր կենցաղ և որքան հեշտացրել ա, որքան հաճելի ա դիտել, շատ եմ գնահատում։ Դուք հեռուստացույց նայում եք։ Հիմա ոչ շատ ժամանակի նայում է, հիմա այդ բայց դրսևորումները որպես համացանց և ընդհանրապես կա, հա, այդ դաշտում։ Համացանցային էլ շատ չեմ, բայց ավելի համացանցը ինձ համար իմ կոնկրետ անելիքն է, ես այդ մյուս բաների մեջ չկա, չկա բոլորը, չգիտեմ ձևերը, չգիտեք։ Կինը ինչ է փնտրում տղամարդու մեջ։ Կինը միգուցե հենարան հակառակը։ Չէ, ուղղակի, ես հենց չէ, հենարան
շատ մեծ իմաստ ունի է հնարանը։ Կարծում եմ կարևոր է շատ։ Հնարան փնտրում են ուժեղ մարդու մեջ, իսկ եթե կնոջ կողքը ուժեղ տղամարդ է, շատ-շատ հարցեր շատ լավ են լուծվում, շատ ճիշտ են կազմակերպվում, իմաստները շատ են։ Բարձր։ Ինչ է պակասում Հայաստանին։ Նիկուցե ցուցակս մեծ լինի ցավոք սրտի, բայց եթե մի փորձեմ մի բառով ամփոփիչ ասել, կասեմ այսպես, լավ մասնագետներ։ Այս երբ ասում եմ լավ մասնագետներ, սրատակ հավատացեք, այնքան ճանապարհ կա, շատ-շատ խորը կա։ Դրա համար մեզ լավ դպրոց է պետք, դրա համար լավ ուսում է պետք, լավ բուհեր են պետք, դրա համար լավ աշխատատեղեր են պետք, հմտանալու ժամանակահատված է պետք, կայանալու և այս և լավ մասնագետների ունենալու դեպքում է միայն երկիրը շենանում։ Այսօր մենք պակասը ունենք իսկապես լավ մասնագետների, իրենց տեղում գտնվող մասնագետների պակասը ունենք։ Ես կուզեմ, որ ունենանք։ Ձեր խոսքերով, որ երաժշտությունը ձեզ չի ձանձրացնում։ Այ, այնպես է ստացվել, որ մասնագիտության բերումով դեռ շատ փոքր տարիքից անդադար եղել եմ երաժշտության մեջ, այո, դասականից սկսած, եւ երևի չկա այդպիսի ժանր, անդադար լսում եմ, այսօր էլ նույն պատկերն է։ Մեզ մոտ ընդունված է եւ կարծես թե ամեն ինչ լսել, այդպես է ստացվել ուղղակի։ Մի բան չեմ սիրում, բարձր երաժշտություն, պետք է ճիշտ բարձրության վրա լինի։ Հաճույքով միշտ կլսեմ Շարլ Ազնավուր, միշտ։ Ինչից եք վախենում։ Երանի են ժամանակահատվածը, երբ ես հարցի ինձ տալիս էին, իսկ ես հարցի ինձ հաճախ է տրվել հարցազրույցներում, ես ինչ-որ տարօրինակ ինքնավստահությամբ ասում էի, ոչինչից չեմ վախենում, ինձ այդ ժամանակ տեսակցվում էր ամեն ինչ իմ ձեռքերում է, ինչ ուզեմ եւ այլն, չէ, այսօր շատ բաներից եմ ցավոք սրտի վախենում, բնության արհավիրքներից եմ վախենում, աղետներից եմ վախենում, պատերազմներից սոսկում եմ ուղակի, շատ եմ վախենում, մարդկային կորուստներից եմ վախենում, այսօր չգիտեմ, որքան էլ փորձում ես այդ վախը վանել քեզնից, բայց ցավոք սրտի եկել մտել է մեր բոլորի տները, այնքան մոտ է դարձել, երբ առաջներում լսում էինք ինչ-որ մի երկրում, ինչ-որ մի իրադարձություն է, ուշադրություն էլ չէին դարձնում, այսօր այնքան է մոտեցել այդ ամենը, որ վաղը կարող է հենց մեզ մոտ լինել, կամ այդ նույնը տարածվել մեզ վրա, դրանից էլ վախերն են շատացել։ Հետո երբ աչքիդ առաջ սերումներ են մեծանում և դու փորձում ես ամեն ինչ անել, որպեսզի իրենք վախ չզգան, հասկանում ես, որ դու ավելի ես վախենում։ Շնորհակալություն։ Սիրով։ Այսպիսին էր Սյուզան Մարգարյանը Չակերտներում։ Բարի գիշեր, կհանդիպենք։